Արփիլիջի տարածքի 9 գյուղերի համայնքապատկան հողատարածքների մեծ մասը 2011 թվականին կառավարության որոշմամբ փոխանցվեց Արփիլիջ ազգային պարկի հաշվեկշիռ։ Ըստ ուսումնասիրությունների, այդ տարածքներում հայտնաբերվել են եզակի թռչնատեսակներ և դրանց պահպանության ու բնական աճի համար պետք էր ստեղծել արկելոցային հարմարավետ միջավայր։ Արփիլիջ ազգային պարկի ընդհանուր տարածքը այժմ 21,000 հեկտար է, որի կեսից ավելին արոտավայրերն ու խոթարկներն են, որոնք խոթունց կազմակերպելու համար գյուղացիներին տրամադրվում են վարձակալական հիմունքներով, կամ վարձակալներ, որոնք նախկին գյուղապետարանների հետ ունեն կնկած երկարաժամկետ պայմանագրեր, մյուս հողատարածքները բնակիչներին է բաշխվում կարճաժամկետ պայմանագրերով։ Այս տարվա հողաբաշխումներից մի մասը դժգոհ են, մի մասը զրկվել են նախկին հողատարածքներում խոթունց կատարելու հնարավորությունից։ Ես շատ չեմ ուզեն, ձի 10 հեկտար եղնի հերիք է։ Ես ուրիշների պես չեմ ասում 40 հեկտար, 50 հեկտար, 100 ադուն ունեմ, 20 ադուն ունեմ, իշքան կրծա, այդ կան կպահեմ։ Դո մի մեկը չկարի մի 100 հեկտար, մյուսը ոչ մի բան։ Կոնե բոլորն էլ հատկացնեն, բոլորն էլ նան էլի։ Մեկը, այսինքն չհանձի վաճարի տեղում, մյուսը այդ խոտի պատճառով իր անասունները վաճարի։ 30 հեկտար է գրել, ասում է մի 10 հեկտար կտան։ Բայց արեք ու տեսեք, որ էդ էլ չեն տվել։ Ինձ գոնե մեր 3 հեկտարով հող տան ախպեր, քաղենք, անասունի խոտ այս տարվա տարին։ Ասենք մեզ են սա հավասարություն ունենի։ Գյուղացիները դժգոհում են ազատ հողակտորների անհավասար բաշխումից, որն ազգային պարկի տարածքում մի քանիսին հատկացվել է տասնյակ նույնիսկ հարյուրավոր հեկտար հող, և ըստ նրանց խոթարկ ունենալու համար բարեկամական ու ընկերական կապերով են առաջնորդվել։ Նույն մոնոպոլիան է, ոչ մի բան չի փոխվել։ Ում կարծես քանի հեկտար հող ունի, ոսկի ես մարդ չի սմ այդ ամեն ինչի մասին, 2000 հեկտարը ոնց որ խոսքի 7-8% մեջ է բաժնած։ Ունենք մեծ քանակությամբ դիմումներ, նաև ելնելով այս տարվա խոտի սարքավությունից, ու ազգային պարկը միանշանակ չի կարող բավարարել բոլորի անասնակերի խնդիրը, եթե վստահ կարող եմ ասել։ Իսկ թե համայնքի բնակիչներից ում ինչքան կտրամադրվի ու ինչ քանակությամբ կտրամադրվի կամ որտեղ, այդ հստակ տեղեկությունը կկարողանանք տալ, երբ որ գործընթացը լրիվ ավարտված լինի։ Արփիլիջ ազգային պարկի տնօրինությունը գյուղացիների հետ հանդիպում չունեցավ։ Տնօրենի տեղակալը նշեց, որ նրանք ընդունելության հատուկ օրեր ունեն և պարզաբանումներ հատուկ օրը կներկայացնեն։ Ազգային պարկի պատասխանատուն նշեց, թե հողակտորները բաժանելու գործառույթը պատկանում է հանձնաժողովին, որում ազգային պարկի 8 աշխատակիցներից բացի ընդգրկված են Արփի և Աշոց խոշորացված համայնքների ղեկավարները։ Մինիմալ մաքսիմալ սահմանված շերտ չկա, հաշվի առնվում տվյալ անձը իսկապես զբաղվում է անասնապահությամբ, թե ոչ, ինչքան համայնքային հողեր ունի ազգային պարկում, ինչքան հողեր ունի վարձակալած անասունների քանակը, ու նաև նորից կրկնեմ, ինքը պարտադրանշ վարձակալ համարվում է, թե չէ։ Նույն հանձնաժողովի որոշմամբ այս տարի խոթարկները չեն տրամադրվել այն գյուղացիներին ու ֆերմերներին, որոնք նախորդ տարիներին վարձակալական պայմանագրերով օգտագործել են հողերը։ Ըստ Արտակ Վարզատյանի, այդ տնտեսությունների համար հանձնաժողովը որոշում կայացնելիս հաշվի առել նախորդ տարվա ընթացքում ստացած բողոքները, որոնք ըստ պատասխանատուի եղել են ոչ թե գրավոր, այլ բանավոր։ Այս տարի չի տրամադրվել, քանի որ նախորդ տարի փորձեցինք տրամադրել, բայց ունեցանք շատ մեծ բողոքներ արկելոցային կոդում խոթունց իրականացնողներից, հենց իր մասով, որ մարդկանց դաշտերն էր անօրինական քահում։ Ոչ մի խնդիր չենք ունեցել ոչ մեկի հետ, ոչ մի անգամ։ Դրա համար է էլի ցավալի, որ ավելի ճիշտ ուզում ենք հասկանանք, ինչի համար։ Ազգային պարկի հողերը որպես վարձակալական տարածքներ գյուղացիներին աճուրտային կարգով չեն տրամադրվում։ Ընդամենը խոտունց է կատարվում արքելոցային տարածքներում հակահրդեհային միջոցառումների շրջանակներում։ Մյուս տարածքների համար կնքվում են 1 տարի ժամկետով պայմանագրեր։ Դարձյալ արքելոցին պատկանող, բայց սահմանամերձ ուղեկալների տարածքում ևս 1045 հեկտար խոթարկ կա, որտեղ այս տարի հողակտորները դեռ բաժանված չեն։ Այս պահիտարությամբ արքելոցային կոդում սահմանամերձ ոչ մի հեկտար հողատարածք երևս տրամադրված չէ։ Հանձնաժողովը քննարկումների փուլում է, ինչպես նաև այս պահետարությամբ երևս անցաթղթերը տրամադրված չեն, որովհետև մենք ավելի հստակ կարողանանք հասկանալ, թե քանի հոգու և ինչքանով հողատարածք կարող ենք տրամադրել։
Խոթարկերի բաժանումից դժգոհ գյուղացիներն ու ֆերմերները դեռ սպասում են ազգային պարկի տնօրինության որոշմանը։ Եթե սահմանամերձ հատվածներում հող չհատկացնեն, ստիպված են անասնագլխաքանակ կրճատել։ Իրենց բողոքները պատրաստվում են ներկայացնել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոնտ։